Պարոն Գրիգորյան, իմ քայլի խմբակցությունը հայտարարություն է տարածել, որ արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու անհրաժեշտություն չկա երկրում, քանի որ հասարակական տրամադրությունները շոշափելով իշխանությունը եկել է նմանատիպ եզրահանգման։ Նախ ինչպես որոշվեց այդ հասարակական տրամադրությունը, արդյոք դրանք միայն քաղաքական ուժերն էին և ձեր առանձին տեսակետով պետք են ամեն դեպքում արտահերթ խորհրդանական ընտրություններ, թե ոչ։ Մի ճշգրտում կատարեմ, Սևակ ջան, ուրեմն իմ քայլի խմբակցության հայտարարությունը չի ասում միայն, որ չկա հասարակական պահանջուստի չի արվում, այլ նաև շատ հատուկ նշվում է, որ խորհրդարանական ընդդիմությունը չի տեսել դրա անհրաժեշտությունը։ Հիմա գալով ձեր հարցին առայն, թե ոնց ենք հասկացել, որ չկա հասարակական տրամադրություններ, ես ուզում եմ մենք գնանք միատ 2018 թվական։ 2018 թվականին ոնց էինք հասկացել, որ կա հասարակական տրամադրություն և հանրության պահանջ իշխանափոխության։ Մարդկանց իրենց կամքը ազատ հավաքների միջոցով արտահայտելով։ Հիմա դրա հակառակից են գալիս, մենք տեսնում ենք, որ այդ պահանջի շուրջ հնարավորություն չի ստեղծվում կամ չկա նման ֆորմատ, որում մարդիկ իրենց դիրքորոշումը արտահերթ ընտրություններին կողմ արտահայտեն, այսինքն այդ հրապարակի, եթե այն ժամանակ առկայությունը դրա մասին վկայում էր, այսօր դրա բացակայությունը վկայում է հակառակի մասին։ Դրանից բացի շատ մեծ նշանակություն ունի մեր անձնական հանդիպումները։ Մենք փակված չենք, ես փակված չեմ այս սենյակում, իմ ժամանակի մեծ մասը անգամ այս սենյակում չեմ անցկացնում, աշխատում եմ հիմնականում, ասենք, տանից։ Բայց նաև շատ շփումներ եմ ունենում առօրյայում տարբեր մարդկանց հետ և իրենց կարծիքը հարցնում ենք, և տենց մենակ ես չէ, ևս 82 հոգի, հա, և իրենք նույնպես ստանում են որոշակի արձագանք, երբ որ խոսվում արտահերթ ընտրությունների մասին, իրենք իրենց դրքորոշումը արտահայտում են։ Ահա այս ամբողջի հանրագումարով մենք եկել ենք հետևության, որ դրա հասարակական պահանջը չկա, բայց ասեմ ձեզ նաև, որ բնավ այնպես չէ, որ մենակ հասարակական պահանջի առկայությունն է կամ բացակայությունն է պայմանավորում արտահերթ ընտրությունների ուրեմն անհրաժեշտությունը կամ դրա բացակայությունը, այսինքն մենք ունեցել ենք շատ բազմաբովանդակ քննարկում, շատ տարբեր կարծիքներով և հնչել են տարբեր արգումենտներ, բայց այո, որոշիչ նշանակություն ունի այն, որ եթե իշխանափոխության անհրաժեշտություն կա և արտահերթ ընտրությունների անհրաժեշտություն կա դրա միջոցով, պետք է դրա մասին խորհրդարանական ընդդիմությունը, որը մանդատ է ստացել ժողովրդից, այլ ընտրանքային տեսակետը ներկայացնելու, դրա մասին խոսի և դրան համաձայնություն տա, որը մենք տեսանք, որ այդպես չեղավ, անգամ մենք շատ էինք, չասեմ հրահրում, բայց հրավիրում այդ կարծիքը արտահայտելուն, գեներացնում այդ հարցերը, որ խնդրում ենք դրա շուրջ խոսեք, մենք ենք ի վերջո առաջինը հրավիրել, ասել, եթե տենց խնդիր կա, եկեք խոսենք։ Եվ այս պայմաններում ուղղակի ես ոչ մի տրամաբանական պատճառ գնալ արտահերթ ընտրությունների չեմ տեսնում։ Պատերազմում պարտություն կրելը բավարար պայման չէ։ Կարծում եմ, որ երկրում իշխանությունը, պատերազմը շատ ցավալի էջ է մեր այսօրվա և մեր պատմության շրջանակներում ալինելու և մեր այսօրվա իրականության ցավալի, ամենացավալի կտորներից մեկն է, բայց պատերազմի արդյունքները պետք է հանգեցնեն հասարակական պահանջի, որպիսի դա տեղի ունենա, որտեղ մենք ունենք սահմանադրություն, որը նախատեսում է, թե Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ինչպես է փոփոխվում։ Եվ այո, դրա ելակետերը չկան, այսինքն հետ գալով ձեր հարցին կարծում եմ, որ ոչ։ Այսինքն եթե հասարակությունը դուրս չգա, չպահանջի, իշխանությունը կմտածի, որ պետք է շարունակի պաշտոնավարել անկախ նրանից, որ գուցե իր թերացումների և սխալների պատճառով է եղել այն, ինչ եղելը։ Սևակ ջան, տես, ես հասարակությունը էլի փորձակատարվում կարծես նեղացնելի վերջո հավակների լինել չլինելու, ես ասում եմ, որ հարցը այդքան նեղ չի, ավելի լայնա։ Կարող է մարդիկ դուրս չգային փողոց, օրինակ, այն պատճառով, որ չափազանց չեն սատարում են անձանց, ովքեր կանգնած են հարթակում, բայց իրենք իրենց մեջ ամեն դեպքում ունենային պահանջ արտահերթ ընտրությունների, և ես վստահ եմ, որ որոշակի հատված մեր քաղաքացիների այդ տրամադրությունները ունի։ Ես ում դուրս գային փողոց, բողոքեին ինչ-որ կերպ, դա նկատի ունեք։ Չէ, պարտադիր չի, ես էլ եմ ասում, այսինքն հիմա ուղի փորձեմ սենց ասեմ, արդյոք
այն որ հանրահավաքներին մասնակցումը օրինակ 8-ից 10000 մարդ, արդյոք դա նշանակում է, որ ընդամենը Հայաստանի Հանրապետությունում 8-ից 10000 մարդ է դժգոհ գործող իշխանությունից, չէ, չի նշանակում, եւ մենք հասկանում ենք, որ դա տենց չի, ուղղակի կարող է մարդու համար, օրինակ պայմանական, չգիտեմ, որևիցե քաղաքական գործիչ, որ այդ հարթակում կանգնած է, այլ ավելի ընդունելի է քան գործող իշխանությունները, դրա համար ինքը նպատակարմար չի համարում իր ներկայությամբ լեգիտիմացնի այդ մարդու խոսքը, բայց ելի եմ ասում, դրանից զատ կան անձնական շփումներ, կան մարզային այցելություններ, հանդիպումներ, ի վերջո առօրյա մենք այս երկրում ենք ապրում, մենք շփվում ենք մեր հարևանների հետ, մենք շփվում ենք տաքսիում տաքսու վարորդ աշխատող մեր քաղաքացիների հետ, մենք տարբեր մարդկանց հետ ենք շփվում, եւ կարող ենք հասկանալ, որ հայ մարդիկ կարող են մեզ ասեին, հա, գնացեք արտահերտ ընտրությունների, այն որ մենք հարաբարակ չենք գնում, չի նշանակում չենք ուզում, ուղղակի չենք սիրում, ասենք, այդ հարաբարակում կանգնած մարդկանց, դրա համար չենք գնում, բայց ամեն դեպքում այդ պահանջը ունենք, հիմա չկա դա այդ պայմաններում, ես տրամաբանական չեմ համարում արտահերտ, այն այդ անձնական ներողություն եմ խնդրում, արդյոք միայն հասարակական պահանջն է, որ կարող է իշխանությանը դրդել հրաժարականի, ոչ, միայն հասարակական պահանջը չի, կարող է իշխանությունը ինքը համարի, որ ինքը այնքան անկարող է, տեսականորեն եմ ասում, որ հրաժարական տա, մեր իշխանությունը իր մասին նմանատիպ կարծիք չունի, մեր իշխանությունը ունի իր մասին այն կարծիքը, որ շատ հարցերում թերանում է, շատ խոստումների իրականացման տեմպերը շատ դանդաղ են լինում, բայց արդյոք մենք դեռևս հնարավորություն տեսնում ենք, որ մենք կարող ենք պատվով և արդյունավետությամբ իրականացնել իշխանությունը, այո, տեսնում ենք։ Ինչպես եք պատկերացնում այդ պատվով և արժանապատվությամբ։ Սևակ ջան, դե հիմա այդ քաղաքականության իրականացումը ինքը ինչ-որ միատար բան չի, տարբեր ոլորտներից է բաղկացած ու ոչ բոլոր ոլորտներից ես այդքան կոմպետենտություն ունեմ, որ հանդգնեմ խոսել, հիմա եթե դատա իրավական համակարգի բարեփոխումից կամ արդարադատության ոլորտից ինձ հարցտակ, որոշակի դատողություններ ինձ թույլ կտամ անել, այդ մասով ես տեսնում եմ, որ այո, ճանապարհային քարտեզը, որը մենք հրապարակել ենք, ես այդ ճանապարհային քարտեզին հավատում եմ եւ ասեմ ձեզ ավելին, արդարդատության ոլորտը եւ այդ ոլորտը չի հանգում մենակ դատարաններին, հա, այսինքն թե օրինակ մենք նայենք արդարդատության նախարարության գործունեության սպեկտրին, այնտեղ շատ ավելի լայն գործունեության սպեկտրա, քան զուտ դատական բարեփոխումները, առավել եւս, որ դատական բարեփոխումների բացարձակ լիազորությունների համախումբը արդարդատության նախարարությանը չի պատկանում, գլխավորապես բոլոր ճանապարհները, որոնք դատական իշխանությունում այս կամ այն փոփոխությունը կարող են կատարել, անցնում են բարձագույն դատական խորհրդի միջոցով, որը անկախ մարմինն է, կառավարության մասը չի կազմում։ Ուրիշ հարց, որ դատա իրավական բարեփոխումները միգուցե հանրայինորեն ամենահետաքրքրող հատվածն են այդ սպեկտրի մեջ, բայց ներողություն, այն արդարդատության նախարարությունը բազմաթիվ փոփոխություններ կատարել է ու կատարում է բիզնեսի գործունեության դյուրինացման ոլորտում, բիզնես միջավայրին հատուկ չի հարցազրույցների եւ հանրահավաքների միջոցով թե իր գողունակությունը արտահայտել, թե իր բողոքի ձայնը բարձրացնել, այսինքն այն որ այդտեղից ցենց կոպիտ ասած մենք ձայն չենք լսում շատ, դա չի նշանակում, որ այդտեղ ոչ մի բան չի արվում, դրա համար արժանապատիվ ի վերջո գալով ձեր հարցին, իրականացում պատկերացնում եմ առանձին ոլորտներում արդյունավետ փոփոխությունների իրականացման։ Շատ լավ, ճանապարհային քարտեզ եք ասում, առանձին ոլորտներ եք ասում, բարեփոխումներ եւ այլն, ես մի քանի հակառակ պնդում եմ ներկայացնեմ։ Նոյեմբերի 10-ից հետո այդ ճանապարհային քարտեզի մեջ էր կառավարության վերափոխումը, կոմպետենտ կանդրերի նշանակումը, ի՞նչ է հիմա կատարվում կառավարական կաբինետում, X պաշտոնյային մի պաշտոնից ազատելը եւ մեկ այլ տեղ նշանակելը, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ի՞նչ է հուշելու, որ իշխանությունը վերափոխվում է կամ ավելի արդյունավետ կառավարման ճանապարհով է գնում։ Սևակ ջան, երբ որ խոսվում է կառավարության կադրերի փոփոխության անհրաժեշտության մասին, դուք օրինակ արհեստական չեք համարում, որ դուք շեշտադրումը կատարում եք օրինակ նրա վրա, որ իմ գործընկեր, իմ ընկեր Արայք Հարությունյանը կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնից տեղափոխվել է խորհրդականի պաշտոնի օրինակ, բայց ուշադրության կենտրոնից բաց եք թողում օրինակ 6 նախարարների փոփոխությունը, 6 նախարարների փոփոխություն
ավելի կարևոր փաստ չի, որ մենք հասկանանք կառավարությունում կադրային փոփոխությունները իրականացվում են, թե չեն իրականացվում, թե կարևորը արդյոք առանձին նախարար հետո պաշտոն ստանում է, թե չէ, կամ ուրիշ բան հարցնեմ, բոլոր փոփոխված նախարարները հետագայում պաշտոն ստացել են, անգամ ձեր ասացի լոգիկայի մեջ, եթե նայենք, չէ, բոլոր Թորոսյանը ավելի լավ պաշտոն է ստացել, այսպես ասած, բացարձակ են կարծիքին չեմ եւ լրիվ անհիմն են կհամարեմ են կարծիքը, որ Արսեն Թորոսյանը առողջապահության նախարարի պաշտոնը թողել է այն պատճառով, որ իր գործունեությունը բացասական է գնահատվել։ Ես տենց գնահատական ինքս չեմ տա, ասեմ ավելին, կարող է չափազանցված համարեք ես իմ գնահատականը, ես կարծում եմ, որ բացի գոհունակության խոսքերից գոնե այն փաստի համար, որ առողջապահական համակարգը կորոնավիրուսի և պատերազմի պայմաններում, Արսեն Թորոսյանի նախարար լինելու պայմաններում դիմացել է, ես ստեղ բացի դրական գնահատականից ոչ մի բացական գնահատականի տեղ չեմ տեսնում։ Ուրիշ հարց, որ մենք որոշակի փուլում գնահատել ենք, որ Արսեն Թորոսյանի կարողությունները միգուցե շատ ավելի արդյունավետորեն կարող են օգտագործվել այլ պաշտոնում, քան առողջապահության նախարարի պաշտոնն է։ Եվ ասեմ ավելին, որևիցե նախարար երբ որ գալիս է, ինքը հնարավորություն ունի իր տեղակալներին, որոնք մինչ իր գալը կան, կամ վերանշանակել, կամ նշանակել նոր տեղակալներ, այսինքն այսպես ասած իր թիմով գալու հնարավորություն է տրվում օրենքի մակարդակով։ Ներկայիս առողջապահության նախարարը Արսեն Թորոսյանի, նախկինում Արսեն Թորոսյանի հետ որպես տեղակալ աշխատած Տիկին Անահիտ Ավանեսյանն է, եւ իրեն Արսեն Թորոսյանից հետո նախարար նշանակել է, ես կարծում եմ, որ միանշանակորեն պետքա որպես դրական գնահատական դիտարկվի Արսեն Թորոսյանի թիմին, այսպես ասենք, հա, որ Արսեն Թորոսյանն է, Արսեն Թորոսյանն է, չէ՞, իրեն ներգրավել որպես տեղակալ։ Հետևաբար, եթե Արսեն Թորոսյանի աշխատանքից դժգոհություն կա եւ այդ պատճառով է ինքը այդ պաշտոնը լքում, այդքան էլ տրամաբանական չի իր տեղակալներից մեկին, ասենք, նախարար նշանակել։ Հաստատի ստացվում է, որ հիմա ես 100,000 ներողություն եմ խնդրում, լինում են բացառություններ, կարող է լինի իրավիճակ, որ մի նախարարի աշխատանքից դժգոհություն լինի, բայց իր փոխարեն նշանակվի իր տեղակալներից մեկը, այսինքն այնտեղ ինչ-որ երկաթյա կանոն քաղաքականության մեջ չկա, բայց ես էլի եմ ասում, Արսեն Թորոսյանի աշխատանքից դժգոհությունը չի եղել պատճառը, վստահ եմ, որ ինքը տեղափոխվել է այլ պաշտոնի։ Դա իշխանությամբ ընդդումն է, որ նրա աշխատանքից գոհ են, այսպես ասած։ Սևակ ջան, ես բացի նրանից, որ պատգամավոր եմ, ես ես երկրի քաղաքացի եմ, ես որպես ես երկրի քաղաքացի ունեմ իմ գոհունակությունը եւ դժգոհությունը տարբեր գերատեսչությունների աշխատանքից, ներողություն, այդ թվում ազգային ժողովի, չեք հավատա։ Եվ ես, այո, որպես իմ քաղաքացի իմ կարծիքն եմ ասում, բայց ամենայն պատասխանատվությամբ պնդում եմ, որ շատ մեր համակարգացիներից, առնվազն իմ շրջապատում, լսել եմ այդ նույն գնահատականը, մասնավորապես, օրինակ, COVID-ի և պատերազմի ժամանակ առողջապահական համակարգի աշխատանքի տեսանկյունից, և ոչ միայն, մինչև դա էլ շատ դրական գնահատականներ եմ լսել Արսեն Թորոսյանի աշխատանքից, բացասականներն էլ եմ լսել, իհարկե, բայց չափաբաժիններով դրանք էականորեն դրականներին զիջում էին անգամներով։ Մյուս նշանակումների մասով Գարիկ Սարգսյանը մարզպետից դառնում է պետգույքի վարչության ղեկավար, հա, կդժվարանամ այլ օրինակներ բերել հիմա, բայց դա էլ չափանիշ, այսինքն իշխանություն է մի կադրից ազատվել, կոպիտ եմ ասում, այնուհետ ազատվել եւ նրան մոռանալ, այսպես ասած, չի ուզում, այսպես կարծես յուրայիններում պահելու մոլուցք լինի, ինչպես որ նախկինում ներկայ իշխանությունը քննադատում էր նախկիններին, ինչու՞։ Ես այդ գնահատականի հետ չեմ կարող համաձայնվել, ասեմ ինչու՝ որովհետեւ ես կարծում եմ, եթե մենք զուտ նայենք պաշտոնից ազատված մարդկանց մեր ամբողջ 2 տարվա կամ 3 տարվա ընթացքում պաշտոնների ազատում նոր նշանակումներին, ես չեմ դրել հաշվել, բայց ուղղակի սենց ընդհանուր տպավորությունս հիմա, որ փորձում եմ մտաբերել, մենք կգտնենք ավելի շատ պաշտոնյաներ, ովքեր չեն ստացել նոր պաշտոն բանից հետո, իրենց ներկայիս պաշտոնից պաշտոնը լքելուց հետո, քան ստացել են, բայց ստեղ ավելի կարևորը մեկ այլ բան։ Ես հավատացած եմ, որ մարդիկ չեն լինում
բացարձակ տաղանդավոր, բացարձակ ունակ կամ բացարձակ անտաղանդ եւ բացարձակ ոչ ունակ։ Կարե մի մարդը, որ արդյունավետորեն աշխատում է մի պաշտոնում, կարող է շատ անարդյունավետ լինել մեկ այլ պաշտոնում, օրինակ, չեմ ուզում, ինձ թվում է պարզ միտք եմ ասում։ Եվ հակառակը, մի մարդով, որ անարդյունավետ է լինում մի պաշտոնում, կարող է արդյունավետ լինել մեկ այլ պաշտոնում։ Կոնկրետ պարոն Սարգսյանի վերաբերյալ ես սուտ կլինի, որ ասեմ, որ շատ ամբողջական գնահատական ունեմ, թե նա որպես մարզպետ լավ է աշխատել, թե ոչ, որովհետև ավելի շատ երևի պատգամավորներից լավ կլինի այդ հարցը ուղեկ տարածքային կառավարման մեր հանձնաժողովում ընդգրկված գործընկերներին, իսկ կոնկրետ ինչու է Գարիկ Սարգսյանը, օրինակ, մարզպետի պաշտոնից տեղափոխվել պետգույքի կառավարման, ուրեմն, գերատեսչությունը ղեկավարող պաշտոնին, ես կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը ամենալավը կարող է տալ նանձով, որ այդ տեղափոխությունը իրականացրել է, այնը պարոն վարչապետ։ Գալով արտահերտ ընտրությունների թեմային, դուք ասում եք, որ մարդիկ պետք է ընդվզեին, մենք տեսնեինք այդ ընդվզումը, թե կուզ։ Այո, ես ավարտեմ, հետո դուք ձեր դիտարկումները կանեք։ Դա ասում եք, որ անձնական շփումների ձևով եք չափել, ինչու՞ չէ նաև փողոցի ձևով եք տեսել։ Դուք բայց հաշվի առնում եք հանգամանքը, որ մարդիկ սկի մեջ են, մարդիկ հաշմանդամություն են ձեռք բերել, հոգեպես վատ վիճակում են, այդ չափում ինչպես կարող է ամբողջական լինել, երբ միստ վար զանգված ուղակի կողքի է կանգնած այդ ամեն ինչից, ուղակի չի նայում, թե ինչ է կատարվում, նա իր անձնական ողբերգությունն է ապրում։ Տեսեք, իրականում մեծամասամբ, կամ չասեմ մեծամասամբ, բայց շատ մեծ բաժին է կազմում հենց սկի մեջ գտնվող մարդկանց, իդեպ ես ձեզ ասեմ, որ ինձ թվում է, որ որոշակի առումով սկի մեջ բոլորս են գտնվում, սկի մեջ չի գտնվում մենակ այն մարդով, որ անմիջական իր ընտանիքից ինչ-որ կորուստ է ունեցել։ Իհարկե վշտի աստիճանը շատ տարբեր այն մարդով, որ տենց կորուստ ունեցել է և չի ունեցել, բայց շատ մեծ բաժին է կազմում հենց ձեր ասած տիպի մարդկանց հետ շփումը, և չեմ ասի, որ իրենց շրջանում արտահերտ ընտրությունների պահանջա ավելի օրհասական իրենք դա են տեսնում, իրենք այլ հարցեր են ավելի օրհասական տեսնում, եթե խոսքը օրինակ մի ընտանիքի մասին, ով այս պահին վիշտ ապրում, որտեղ իր բարեկամը կամ իր որդին կամ մեկ այլ անձ գերեվարված է, իր համար առաջնայինա այդ գերեվարված անձի վերադարձի հարցը, եթե մեկի երեխան օրինակ անհետ կորած է, իր ճակատագիրը ի վերջո վերջնականապես պարզելու հարցնա։ Ձեր ասածը կա, այո, և դա նաև պատճառը, ինչու հիմա օրինակ արտահերտ ընտրություններ պետք չի անել, որովհետև եթե դուք ասում եք շատ մարդիկ հիմա ապաթիայի մեջ են, իրենց էմոցիաներում շատ էքստրաորդինար վիճակում են գտնվում, որ կարող 2-3 ամիս հետո չգտնվեն, դա իր նաև պատճառաբանությունը, ինչ ենք մենք ասում, որ մեր կարծիքով մեր նաև ԲՀԿ-ի դեպ։ ԲՀԿ-ն ասում էր, որ իրենք չեն պատկերացնում, թե ինչպես է իրենց ձևակերպումն եմ ասում տաքշիրիմների պայմաններում ոնց է հնարավոր գնալ արտահերտ ընտրությունների, երբ որ ոչ մեկ չէր էլ առաջարկում տաքշիրիմներով գնալ արտահերտ ընտրությունների, այսինքն իրենք հակադարձում էին մի բանի, որը գոյություն չուներ, մենք երբեք չենք ասել հենց հիմա գնանք, մենք վարչապետի գրառումը վերաբերում էր 2021 թվականի ընթացքում գնալուն, լավ։ Եվ մեկ այլ հանգամանք կա, շատ բարի, եթե դուք ասում եք, որ այն, որ մարդիկ չեն պահանջում, դա պայմանավորված է ոչ թե նրանով, որ չեն ուզում, այլ որտեվ կոպիտ ասած դրա սիրտը հիմա չունեն, մենք երեկվա մեր հայտարարության վերջնամասում նշվում է, որ մենք շարունակում ենք աջակցել կառավարությանը իր այդ 6-ամսյա հակաճգնաժամային ծրագրի իրականացմանը, որը մինչև այդ գրառումը, որ վարչապետը կատարեց, որը վերաբերում էր արտահերտ ընտրությունների կոնսուլտացիաներին, կհիշեք, որ ճանապարհային քարտեզ էր հրապարակվել, որի մեջ ասվել էր, որ մենք հաշվետվությամբ ենք որևիցե ֆորմատով հաշվետվությամբ ենք հանդես գալու, թե ինչ հաջողվեց կամ ինչ չհաջողվեց, ինչքանով հաջողվեց, ինչքանով չհաջողվեց իրականացնել այդ ճանապարհային քարտեզից։ Եթե կպարզվի, որ մարդիկ ինչ-որ ժամանակ հետո այդ հանրային պահանջը կառաջանա, մենք արդեն մենք որոշումը կկայացնենք այդ նոր հանրային պահանջի առաջացած լինելու հանգամանքներով, այսինքն մենք չենք ասել, որ այ եթե 2021 թվականի փետրվարի 7-ի դրությամբ
չկա հանրային պահանջ արտահերտ ընտրությունների, ուրեմն վերջել երբեք արտահերտ ընտրություններ չեն լինելու, այլ մենք ասել ենք, որ այս պահի դրությամբ մեր եզրահանգումը այս հանգամանքների պարագայում հետևյալն է. Վաղը կստեղծվեն նոր հանգամանքներ, այդ նոր հանգամանքների պայմաններում կլինի մեր նոր գնահատականը, այսինքն ոչ մեկ դուր չի փակել, բայց պետք է նաև մի բան հասկանալ, երկիրը պահել անընդհատ անորոշության մեջ, թե վերջը լինելու են արտահերտ ընտրություններ, թե չեն լինելու արտահերտ ընտրություններ, դա ևս շատ մեծ բացասական հետևանք կարող ունենալ երկրի համար այդ անորոշության վիճակը։ Դրա համար մենք ասել ենք այս պայդրությամբ իշխանության պատկերը, ոնց որ մենք տեսնում ենք, հետևյալն է ձեր առօրյա կյանքը, ձեր բիզնեսը, ձեր ներդրումը, ձեր մյուսը կառուցեք ելնելով այդ ելակետից։ Եթե վաղը կստեղծվի նոր ելակետ, արդեն խոսանք վաղ։ Ձեր դիմախոսներն ասում են, որ իշխանությունը խուսափում է գնալ արտահերտ խորհրդանական ընտրություններից, որտեղ վախենում է, որ իշխանությունը կկորցնի վերջնականապես։ Սևակ ջան, դա անհեթեթ պնդում է, հիմա բացատրեմ ինչու։ Դուք ունեք կասկած արդյոք, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը իրապես ընդդիմադիր են իմ քայլին։ Ինձ թվում է, որ այս երկու տարվա ընթացքում, ավել ժամանակի ընթացքում, միանշանակ է, որ ոչ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ոչ Լուսավոր Հայաստան խմբակցությունը գրպանային ընդդիմություն չէ։ Իրենք իրապես իրենց թերություններով եւ իրենց լավ կողմերով ընդդիմություն են իմ քայլը խմբակցությանը։ Եթե մենք վախենանք արտահերտ ընտրությունների գնալուց եւ չուզենան գնանք արտահերտ ընտրությունների, ինչի պետք է տենց որոշիչ դեր տայինք իմ բանին, Լուսավոր Հայաստանին եւ Բարգավաճ Հայաստանին այդ ընտրություններին գնալու կամ չգնալու հարցում։ Պարզացնեմ, եթե Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը սատարեին, ասեին, այո, մենք գտնում ենք, որ պետք են արտահերտ խորհրդարանական ընտրություններ, ոչ թե անցումային վարչապետով, ինչ որ արեստական ժողովրդին դուրս թողելով այս process-ից, այլ իրապես եկեք գնանք արտահերտ ընտրությունների, կարող եմ ձեզ ասել, որ 99.9% հավանականությամբ մենք կգնայինք այն պայմաններում, որոնք կային դեռևս 3 չէ առաջին օրը։ Ամենայն հավանականությամբ մենք կգնայինք արտահերտ ընտրությունների։ Հետևաբար այն իշխանությունը, որը չի ուզում գնա արտահերտ ընտրությունների գնալ չգնալը չի դնում իր անդիմախոսների որոշումից կախվածության մեջ, ինչ որ ուրիշ բան է անում, այսինքն կասկածել մեր պատրաստակամությանը գնալ արտահերտ ընտրությունների ես ոչ մի հիմք չեմ տեսնում։ Ի վերջո, եկեք մի քիչ վերադառնանք, հասկանանք, ինչի այս փուլում չկայացվեց այդ որոշումը արտահերտ ընտրությունների գնալու, որովհետև հնչեց փաստարկ, որ մենք կարող ենք այդ ընտրությունները կեղծենք, որը անհեթեթ փաստարկ է, ես պնդում եմ, որ դա անհեթեթ փաստարկ է, առավելևս անհեթեթ այդ փաստարկը հնչեցնել, մի անգամ ասել եմ, էլի կասեմ, են քաղաքական ուժերի կողմից, որոնք ընտրությունների կեղծման master class կարան տան, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում։ Երկրորդը, երբ որ ասվել է, դե հիմա չենք կարող գնանք, ինչ որ անստաբիլ վիճակ է, որը կարող է լավագույնս, օրինակ պարոն Մարուկյանը համարել է, որ ինքը կարա այդ անստաբիլ իրավիճակը պարպի եւ երկիրը տանի արտահերտ խորհրդանական ընտրությունների, մենք այդպես չենք կարծել։ Դա է եղել ամբողջ ոդիսականը այս շրջանում արտահերտ ընտրությունների քննարկման եւ չգնալու։ Առաջինը խոսակցության, եկեք մի հատ մեր պատմությունը էլի նայենք, ընդհանրապես շատ տարօրինակ է, որ իշխանությունն է խոսք բացում արտահերտ ընտրությունների մասին, որպես կանոն դա ընդդիմության օրակարգն է։ Ընդդիմությունն է խոսում արտահերտ ընտրությունների անհրաժեշտության մասին։ Իսկ պատերազմ է տեղի ունեցել, իշխանությունը շատ հանգիստ կարող էր ասել, կներեք, այսպես ստացվեց, հիմա ես գնամ, դուք եկեք, տեսեք ինչ է լինում։ Նորից դա դուք այն սցենարն եք քննարկում, երբ որ իշխանությունն ասում է, ես անկարող եմ, ես գնացի, ով որ կարող է, թող գա ընտրությունների մասին։ Դա օրինակ է, դրա համար եմ հակառակ պնդում, դա էլ կարող էր լինել։ Սերակ ջան, դա ոչ միայն կարող էր լինել, դա եղավ։ Ես ասում եմ, որ դա էքստրաօրդինար վիճակ է, որպես կանոն, եթե ասենք, չգիտեմ, ուսումնասիրենք, թեկուզ Հայաստանի քաղաքական պատմությունը, մենք դնենք արտահերտ ընտրություններ մանգանք, տեսնենք, ով է այդ օրակարգը երբևից է ձևավորել։ Կարծում եմ չեմ սխալվի, եթե ասեմ, որ առաջին անգամ է, որ իշխանության իշխող թիմն է սկսել խոսալ արտահերտ ընտրություններից։ Այո, իհարկե, պատերազմի հանգամանքը որոշիչ նշանակություն ունի դրանում, ես դա չեմ հերքում, բայց ես ասում եմ, մենք առաջինը դրանից խոսեցինք, մենք հրավիրեցինք, երբ որ բավականաչափ կոշտ արձագանք եղավ, մենք միանգամից չասեցինք, դե լավ, չուզեցին
ուրեմն չենք անում։ Վարչապետը նախաձեռնեց եւ հանդիպում ունեցավ խորհրդարանական երկու խմբակցությունների ղեկավարների հետ ազգային ժողովում, որից հետո իրենք էլի ասացին, որ իրենք նման օրակարգի հնարավորություն չեն տեսնում։ Դրանից հետո դուք այնօրը կհիշեք, ոնց որ դուք չեք հարցազրույցը վերցնում, բայց մենք բրիֆինգ ունեցանք հերթական ուրեմն նստաշրջանից հետո, որի ժամանակ մենք խոսում էինք արտահերթ ընտրությունների մասին, պարոն Էդմոն Մարուկյանը էլի ասաց, որ իր տեսած ճանապարհը իրան գործող խորհրդարանի կողմից վարչապետ ընտրելն է եւ գնալն է առաջ։ Մենք դրանից հետո էլ չարձանագրեցինք, որ ընդդիմությունը չի ուզում, էլի ժամանակ անցավ, բայց մենք հասկանում ենք, որ այս պրոցեսը չի կարող անվերջ տևի, չի կարելի պետությունը կախել սենց անորոշ իրավիճակում երկար ժամանակով։ Ես կարծում եմ, որ մենք բավականաչափ ժամանակ ունեցել ենք, որ թեկուզ եթե ընդդիմությունը սկզբից, չգիտեմ, տակ գլխով մի հայտարարություն անի, անգամ ցասումից ելնելով մի հայտարարություն անի, հետո կարա մտափոխվի, վերջո ոչ մեկ կաղապարված չէ, այսօր մի ձև եմ մտածում, կարամ վաղ այլ կերպ մտածեմ, բայց մենք կարծում ենք, որ առնվազն այս փուլում պետքա կոնկրետ որոշակիություն հաղորդենք մեր հանրությանը, նաև մեր պոտենցիալ ներդրողներին, որպեսզի իրենք իրենց գործունեությունը հասկանան ոնց են իրականացնում։